Karevçe sirili hayrına gitsner, aysorva nütes, garevor nütere megne, vor gegayana mer abaka korcuntasneru veraperya. Gepagana yergu mase, arachim mase, Հայկական բանչադիրությունն է, երկրորդ մասը համահայկական pedagogություն։ Հայկական բանչադիրությունը ինչ է։ Բոլորս գիտենք, որ հայերը ենթարկվեցան Թուրքիո կողմին ցեղասպանության։ Նախամտածված, ձեռակրված իրակորձեցին հայերու Փնաչունչումի մեծ մասը, որպես արդյունք դիրացան հայերու հայրենիքին, հողադարածքին, հարստության, յուրացության մասամբ մշակույթը, ապա ընտանիքները քայքայեցին, գանանց ոչ միայն արևանքեցին, այլ նաև ամբադվեցին ամբարոյական թարցուցին, վաճարեցին հրապարակներու մեջ Քոնյայի և Բոլսո և Թամասկոսի մեջ, հայ աղջիկները վաճարեցին արաբներուն, քյուրդերուն, չերքեզներուն, և իրենց դոներու մեջ որպես քերևարված անցիկ բահեցին, թաչեցին թեմքերնին, մարմիննին, ցերքերնին, և հայ մշակույթի անօրինական գերբով դիրացան և գոչեցին, թե իրենցն է։ Ներկայիս երթակ Մալատյայի, Ադանայի, Անկարայի, նույնիսկ Կոնստանտինոպոլսո թանգարաններու մեջ գտեսնեք հայկական զարդեղներ, ցերակիրներ, դաբանակարեր, որոնց դագը կրված է Սելջուկյան, Օսմանյան։ Ուստի անարարգելի է, որ թուրքերը իրակորձեցին հայոց ցեղասպանությունը, որ ջանցված է 34 կամ 35 երկիրները. Միացյալ Նահանգներ, Ֆրանսա, Գերմանիա, Շվեդիա, Ուրուգվայ, Իտալիա, Անգլիան և Իսրայելը չեն ջանցած հայոց ցեղասպանությունը. Գնաք Երևանել, Իսրայելը և Անգլիան։ Բարձ է, որ Թուրքիան չի ճանցած։ Ինչու համար Թուրքիան չի ճանչնար։ Պետք է օրենսդրությունը ուսումնասիրել, քննարկելու համար, թե ինչու ցեղասպանության ենթարկող երկիրը կորցած է միջազգային հանցագործություն, ոճիր մարդկության դեմ, և որպես այդ ոչ է պետք է ջանցվի, թադաբարտվի, բաջվի, և պետք է հադուցանե այն երկրին կամ ազգին, որ կործադրած է ցեղասպանություն։ Ուրեմն տասնյակ դարիներ հայությունը ճանաց, որ հայոց ցեղասպանությունը ջանցվի։ Ջանցվեցավ, զարգացած մեծաքուն երկրի կողմ է, Միացյալ ազգերու և Ֆրանսայի կողմ է։ Անգլիան կնկատեմ քաղաքաբաշտ և շահամոլ երկիր, բարոյականութենը զուրկ, որում կհետևի Իսրայելը։ Ուստի
ներգայիս ցեղասպանությունը ցեղասպանությունը ջանցնելու հանքրվանեն գանցնինք բանչադիրության։ Երբ որ գցեն բանչադիրություն, ինչ կբանչայությունը։ Նախքանս ենք ինչ կբանչի, ցենք ինչ կորս ու ցուցած ենք։ Մոդավարաբես դասը դեսակ գորուսներ ունեցել ենք։ Թվեմ, մարդկային գորուս մոտավորվեց 2 միլիոն անց, հողային գորուս մեր բաբինական հողերը, գորսուն ցուցած են գալվածներ, գորսուն ցուցած են տրամադուներու մեջ ունեցած հարստություններ, գորսուն ցուցած ենք այլ դեսակ զարդեղեն, ոսկեղեն, քեղարվեստի քորձեր, գորսուն ցուցած ենք մեր մշակույթի մեկ մասը, մանրանկարչություն, թամփաններ, գոթողներ, գորսուն ցուցած ենք մեր եկեղեցական գալվածներն ու գարուսները, եկեղեցիները, վանքերը, գորսուն ցուցած ենք գրթական համալիրները, թբրոցները, գորսուն ցուցած ենք արդյունաբերական գործադեղիները, հունցքը, իմացական կարողությունը հայության։ Ուրեմն դասը դեսակ գորուսներ ունեցած ենք, որոնց հաշիվը 100-ավոր միլիարդ դոլարներու կհասնի, որոնց հաշիվները մանրամասնորեն ուսումնասիրված են ցեղասպանության և բանչադրության վերաբերող քրքերու մեջ։ Որոնք են այդ քրքերը։ Այդ քրքերը, որ պիտի փաշխենք մենք Երևանի մեջ կայանալիք համաժողովի ժամանակ, որ պիտի լար ապրիլ 24-ին, քանի որ փանախոսները Եգիպտոս հրավիրված էին, պիտի լա մայիս 23-ին։ Այդ քրքերը, երեք տեսակ քրքեր պիտի փաշխենք ծրիորեն, անոնք որ ներգա պիտի լան համաժողովի։ Առաջին քրքը Շավարժ Թորիգյանի քրքն է, որ գոչվի հայկական հարցը և միջազգային օրենքը։ Մանրամասն պատմական առած է հայոց ցեղասպանության, գորուսներու և մեր պահանջներու։ Երկրորդ քրքը, ասոնք իրավապաններ են, Շավարժ Թորիգյան վկայյալ է Օքսֆորդի և Լոնդոնի համալսարանեն, իսկ Մետրը Կասպար Դերդերյան վկայյալ է Սան Ջոզեֆ համալսարանեն Բեյրութեն, ապա Մարս Լիոնի համալսարանեն։ Մետրը Կասպար Դերդերյանին քրքի դիտողն է մեր հողային պահանջները, պահանջադիրությունը միջազգային հանրային իրավունքին մեջ։ Ամեն մեկ մոտավորից 256 նոցեն, անդեղը դեղաթրված են բոլոր միջազգային պայմանագրերը և օրենսդրությունները վերաբերյալ ցեղասպանությանը դուժած ժողովրդի և ազգի։ Ուստի, երրորդ քրքը Արաբաբյանի հայրենադրության քրքն է, որ հիմնականորեն գբարունագե օրենքները վերաբերյալ հադուցման և հողային պահանջի
աթողային բան չէ։ Գետրոնացած է Մուլսինյան իրավարարվությունը, որ մենք միջազգային թադարան պիտի դանինք։ Հայաստանի ներգա վարչագարկը սխալ կգործի փանակցելով Թուրքիո և Ադրբեջանի հետ։ Եթե ասոնք ցեղասպան պետությունները, ինչպես կնաս փանակցիլ։ Երբ որ ռազմական օրենք քեզ մեծ զորավոր է, երբ որ գսպառնան և ներխուժեն քու սահմանները ներս, արդեն անարդարություն կգործեն։ Նախ չեն ճանշնար ցեղասպանությունը, երկրորդ քու սահմանները ներխուժեն, անոնց հետ ինչպես կնաս փանակցիլ։ Պիտի թիմես միջազգային արդարության, ոմանք միսեն, որ նայեցեք ինչ եղավ Արցախի վիճակը, որոշում մրին, որ Ադրբեջանը պետք է հետ կաշվի, չկաշվեցավ, որովհետև Հայաստանի վարչագարկը չտիմեց։ Ասկերու քերակուն խորհրդին, որպեսի իրագործե այդ վճիրը, Հայաստանը տերացավ, Հայաստանն է հանցավորը, և ոչ թե թադական գազմը, կամ վճիրը որոշողները։ Մենք պիտի երթանք միջազգային թադարան և մինչև վերջին գետը հետապնդենք, որպեսի մեզի իրավասություն դրվի վերադիրանալու Վիլսոնյան վիճիրով հաստատված 104,000 արեմտյան Հայաստանի հողատարածքին։ Այս հիմնական է, որ Հայաստանի ժողովուրդը համոզվի և հետապնդե առանց միջազգային թադարանի և առանց Միացյալ Նահանգներու մասնագի հովանավորությամբ մենք այդ հողերուն չենք կնա վերադիրանալ, որովհետև ռազմական ուժ չունինք։ Ուրեմն, երբ որ ռազմական ուժով չես կնա վերադիրանալ, պիտի երթաս միջազգային թադարան։ Ինչու աս մարամասնություններում գերտամ, որովհետև Հայաստանի վերանգախություն իվեր, 1991-ին իվեր, Հայաստանի մեջ բահանչադրություն, հողային բահանչադրություն չէ եղած։ Հայոց ցեղասպանության հետևանքներու վերացման վերապերյալ որևէ բահանչ չէ դրված, միջազգային թադարան չէ թիմված, լրած են, չեն ուզած խոսի, այդ հարցը չեն ուզած արձարձել, և որպես հետևանք այսօր գտեցնենք Արցախը գործունեցինք։ Հանցավորը Դեր Պետրոսյանը, Քոչարյանը, Սարգսյանը և Փաշինյանը, ասոնք չորսն էլ հանցավոր են, որովհետև ինքնահավանորեն կգարձեմ, որ հայությունը մինակ Հայաստանի հպատակներն են։ Հայություն թիվը 11 միլիոնի կհասնի, 7-8 միլիոնը Սպիրկի մեջ է, 3 միլիոնը մինակ Հայաստան։ Անցնիմ հաջորդ նյութին։ Համահայկական պետականություն ինչ կնշանակե։ Որ բոլոր հայերը Հայաստանի քաղաքացի պիտի լինան, որոնք են բոլոր հայերը, անոնք որ ծնունդով
Mek gam hayrı gam mayrı haye bet ke hayastani kakati hamarvi. Ոմանք վիսեն ինչու Հայաստան չէ ծնած, զինվորություն չէ ռած, մետ չէ լա։ Լավ, ես թրկախոս հայ եմ, այդին մինչև գրետ է դասը դարեգան հայերեն չեի գիտեր, թրկերեն կխոսեի, ում ես հայ չեի, ինձի բես դասնյակ հազարավոր հայեր գային Հալեբի մեջ, որ հայերեն չէին գիտեր, մինչև որ թմրոց կացինք և սորվեցանք։ Եվ սակայն հայերեն ֆեդայական երգեր գրկեինք, սկավուտներու գողքը կկալեին փոբիկ ոտքերով, երգելով իրենց քայլերքը։ Մենք հայ չէինք, Պատմապաններ կան, որ գսեմ, որ հայերը պետք է Հայաստանի հպատակները հայերեն պետք է սորվին, զինվորություն ունեն, Հայաստան կան հոնաբրին։ Այ մարդ, լայնախող հեղիր, մի վաներ հայերը, Քիրք Քրքորյանը հայերեն լավ կխոսեր, հայերեն քրել գարդար գիտեր, չէ, չէր գիտեր։ Եվ երբ որ գարիքը եղավ ճգնայում ժամային, օդանավներ դրամատրեց, որ պերնադար օդանավներով տեղորայք և այն օգնություն Հայաստանի հասցնենք։ Ես հանցանքումի մեջ էի բժշկական, Քիրք Քրքորյանին պետք էին Հայաստանի հպատակություն տալ, մարդուն հերոսի դիտողս ալդվին։ Բայց հայերեն կարդալ կրել չէր գիտեր, խոսեր։ Այդ նեղմիտ հայերը, որ Հայաստան դիրած են դիտողներու և ամբիոններու, պետք է իրենց մտայնությունը բարեկարգեն։ Հայը, որ ծնունդով հայ է, Հայաստանի քաղաքացի պիտի լինի։ Ադոր բիդի դրվի հայկական անցակիր, որբեսի արիթը, երբ որ իրեն դրվի, հայերեն սորվի, Հայաստանքը այցել է, իր մտային նյութական կարողության մեկ մասը Հայաստանի մեջը ներդրե, դուն ունենա, հող ունենա Հայաստանի մեջ, բայց երբ որ դու նպատակություն չես տար, որբես խորդ անց գվարվիս, ինչու պիտի կա։ Ավելի անքից կապրիս Թուրքի մեջ, ուրեմն մենք ադոնց վրա քից պիտի քաշենք, խաչ պիտի քաշենք, որ դուք հայ չեք։ Ընդհակառակը պետք է կրկափած ընդունինք անոնք, որ եկեք Հայաստան ցեզիկ նկատենք Հայաստանի քաղաքացի։ Նույն բարդավորությունը ստացնեն, ինչ որ Հայաստան ծնած անցիմը, եթե զինվորություն չես կնարնել Հայաստանի մեջ, որոշ գումար պիտի վճարես, դարեկան որոշ անվանական հարկ պիտի վճարես, այդպես Հայաստանի բնակչությունը, ավելի ճիշտ է, քաղաքացիություն ունեցողները կթարնան 9-11 միլիոն։ Եվ անոնց հնարավորությունը, քյուդարարությունը, դնդեցական կարողությունը կգետրոնանա Հայաստանի մեջ։ Հայաստան կթարնա արդյունաբերական գետրոն, քիդական գետրոն, դնդեցական գետրոն, հնարամուդության ստեղծագործության գետրոն, արևդրական գետրոն և պաշտպանված երկիր, որովհետև սպյուրքը կարողականություն ունի ռազմաարդյունաբերական արդարադրության։ Հիմա արհամարհված է սփյուռքը, երկբարակությունը ստեղծված է,
Համահայկական pedagogությունը գմիացն է Սբյուրքն ու Հայաստանը։ Երկուքն էլ գունենան նույն անցակիրը։ Ատ պիտի լա Հայաստանի վարչական հերանգարը։ Բեդություն մը Հայաստանի մեջ հայագետրուն, որ կը ներգրավէ թե Հայաստան ապրողները եւ թե Սբյուրք ապրողները։ Ասպեցով բնականորեն ատ հպատակությունը դալով քաշյուղական ուժ գուտացիրեն, որքան Հայաստան եւ ոչ թե ներկա վիճակով գվանես համեմատեսակ դժվարություններով, դան գահույքը եւ այնի չես կնա բերել, որովհետեւ մեկ սենյակյան մի մատ պիտի բերես, հարկ պիտի վճարես ավելորդ բաներու, ասունք անիմաստ, անհերադես, անձրակրված օրենքներ են, որ պետք է վերացվին։ Ունևոր Սպիրկա հայը Հայաստան բիտ իրեն քաշողական ուժ դաս, որպեսի կա Հայաստան։ Բոլորն գիտեն Սպիրկի մեջ ավելի հանքիստ եւ բարեկեցի գաբրին, քան թե Հայաստանի մեջ։ Հայաստանի մեջ բարեկեցի գաբրողները, անօրենները մեծ մասամբ քողու ավազակներ, մեծ մասամբ։ Եվ ինչ կբադայ, անոնք որ Հայաստանի մեջ գծորվին քիդությունին եւ վկայականները գստանան, կարդակախտեն գլանդելի մեջ լեցունը, ես հազարավոր գտեսեմ գլխավոր փողոցը, Բողոդան քարտեզը, կամ ոչ հայերեն կխոսին, թե երդացարտը, թե միջին դարիքի, թե Թերասանը, թե Արևդրականը եւ թե ինչ գնամ ես արհեստավարժը։ Պետք է փոխվի ամբողջովինաց մտածելակերպը։ Մենք գուզենք Հայաստանը հայագետրոնը լա։ Անցը իր գամքով կա Հայաստան, որովհետև իր հայրենիքն է։ Այդ հայրենիքին գուզե օգտակար լա, որովհետև ատ հայրենիքի քաղաքացի է։ Ատ հողը չի թույլատրել, որ ադրբեջանցին գրավի կամ թուրքին դրվի, որովհետև ատ կնգադե իր բաբենական հողը, ատ կնգադե իր հարազատ ընդանեկան հողը։ Ներկայիս վանուական քաղաքականություն կա Հայաստանի օրենքներում մեջ։ Նման ընթացքով Հայաստան չի բազմանար։ Կառավարությունը քան 3 տարի, 4 տարի, 5 տարի անգամ մտածե մենք ներքաղ պիտի կազմակերպենք։ Ինչ ներքաղ կազմակերպես։ Ժողովրդին 130%-ը աղքատ է։ Երբ որ հադիկար լսեն, որ գուկա, ոս դարազված է գլանդելի մեջ, կսեն խելքը գործուն ծնողը Հայաստան գերտա։ Հայաստանի նարդակաղթողներն են, որ գսեն հադիկա։ Հայաստանի քաղաքացիներ կան, որ հոստեղը գսլկտան փողոցներու մեջ, երկելով, բարելով, հանդեսներ կազմակերպելով։ Այդպիսի հայեր մենք գուզենք, կամ գուզենք անոր նույնիսկ հայերեն չխոսի, անգլերեն կխոսի, գերմաներեն կխոսի, արաբերեն կխոսի, ռուսերեն կխոսի, բայց իր ունեցված դրամատրե հայրենիքի բարելավման, բարվոքման, հարաշտիմության, պաշտպանության։ Հատ պիտի լա Հայաստանի վարչակարգի ուղղությունը,
adoramar menk Hayastani meç pidi istegten hama haygagan bedaganutyun. Որուն նպատակն է ներգա խորհրդարանը բոլորովին բարեփոխել։ Գեցին ավելին պետք է լան սպյուրքեն, որով դե 31 տարի Հայաստանի մեջ ծնազները, աբրազները, դիրացազները ասվիճակի հասցուցին։ Սպյուրքեն եկածները չեմ կարծել, որ ասվիճակի կհասցնեին, եթե 31 տարի առաջ իրենց քաղաքացիության իրավունք տրվեր։ Հեռանկար պիտի ունենանք, ծրագրավորված աշխատանք պիտի ունենանք Հայաստանի համար, որպեսզի մենք կարենանք մենք բռնագրված հողերուն դիրանալ, յուրացնել և սպյուրքի հայերը մասամբ հոմ փնագեցնել։ Ուլսինյանը իրավարար ոչինի մասին, մարամասն կխոսի, ինչ ծրագիրներ կարելի է և ինչ պետք է ունենք։ Հայերս պետք է համախմբվենք Հայաստանի մեջ։ Հայաստան պիտի լա համահայկական պետականություն։ Բոլոր հայրերու հայրենիքը, որպեսի ատ հոգեբանությամբ, ատ հեռանկարով աշխատինք և բարեկեցիկ կյանքը ստեղծենք Հայաստանի մեջ, որ ժողովուրդը չկախտե, աղքատությունը վերածվի, քողերը փանդերթան, բաջվին և ունենանք արդար ու խաղաղ ելգիր, պաշտպանված սահմաններով, հակահարված տալով թշնամիին, այդ պիտի լա Հայաստանը, համահայկական Հայաստան պաշտպանված և բարեկեցիկ։ Այս խոսքերով գավարտեմ և հանդիպին հաջորդ անգամ։